խնդրի եմ ուզում անդրադառնալ, որ էլի այդ կարգի շփումներում գաղափար է առաջացել։ Դուք գիտեք, որ հանրապետությունում մոտավորապես 300 000 մարդ կա, ովքեր նախկինում ամենատարբեր խնդիրներ ունենալով բանկային համակարգի հետ, իրենք ամբողջությամբ մտել են ստվերային դաշտ։ Այդ մարդիկ աշխատում են, աշխատավարձ են ստանում, բայց այդ իրենց աշխատանքը եւ աշխատավարձը ոչ մի տեղ չի արձանագրվում, եւ նրանք էլ հարկեր չեն վճարում, բանկերի սև ցուցակում էլ այդպես տեղավորվել են ու մնացել են, եւ նաեւ այդ շփումների արդյունքում մարդիկ մի հարց են տալիս, օրինակ մենք ավելիշտ մենք ենք հարց տալիս, ասում ենք, Ժողովուրդ ջան, լավ, ինչքան է այդ սև ցուցակը, ոչ կարողանում եք, այսինքն բազմաթիվ ծրագրեր կան, այդ թվում սոցիալական, որոնցի չեք կարողանում օգտվել։ Ինչի չեք գալիս բան դաշտ, այսպես ասած երևացող դաշտ, եւ նրանք խնդիրներ են բարձրացնում, որ երբ որ իրենք գալիս են ոչ ստվերային դաշտ, ըստ էության իրենց ամբողջ աշխատավարձերը բռնագանձվում են եւ այլն, այնպես էլ այնպես չի, որ աշխատավարձերը շատ բարձր են լինում եւ դա խոչընդոտներ է հարուցում, եւ մենք հիմա մտածում ենք ստեղծել մի մեխանիզմ, առաջինը նախ այդ մեխանիզմը եկանք այն եզրակացության, որ չպետք է վերաբերվի վերջին 3 տարիներին նման իրավիճակում հայտնված մարդկանց, ինչու, որովհետև դա սխալ ուղերձ կլինի բանկային պարտավորությունները կատարելու բնագավառում, այսինքն սա կվերաբերվի 3 տարի եւ դրանից առաջ նման վիճակում հայտնված մարդկանց, եւ մենք կփորձենք աջակցել այդ մարդկանց, այդ թվում բռնագանձվող գումարների չափերի որոշակի նոր համակարգեր ստեղծել, որոնք կլինեն այնպիսին, որ քաղաքացին, երբ որ կշռի, ինքը գա այն եզրակացության, որ ավելի ձեռնտու է գնալ եւ բոլոր բանկային պարտավորությունները որոշակի գրաֆիկով մարել, որովհետեւ կառավարությունը աջակցում է եւ այդ շեմերը բռնագանձվող գումարների որոշակի նվազեցնում է, եւ դուրս գալի վերջո այդ, այսպես ասած, սև ցուցակների տրամաբանությունից եւ վերադառնալ նորմալ հարաբերությունների։ Ես կարծում եմ, սա նույնպես կարեւոր ծրագիր է, ես անկեղծ ասած շատ զարմացա իմանալով, որ Հայաստանում նման իրադրության մեջ գտնվող մոտավորապես 300 000 մարդ կա։ Դուք պատկերացնում եք, սա ինչ տնտեսական պոտենցիալ է եւ ինչպիսի տնտեսական ակտիվություն է, որը մենք, այսպես ասած, չենք աջակցում առնվազն, որ նրանք վերադառնան լիարժեք տնտեսական գործունեության, եւ ես որոշակի համոզմունք ունեմ, որ մենք առաջիկայում ամենաճիշտ մեխանիզմը կներդնենք, քննարկելով կենտրոնական բանկի հետ, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը կզբաղվի դրանով, փոխվարչապետ Գրիգորյանի համակարգմամբ, եւ մենք եկեք մինչեւ տարվա վերջ փորձենք այդ որոշումը կայացնել։ Համեցեք։ Պարոն վարչապետ, դուք ճիշտ եք, մենք երկրում ունենք ավելի քան 300 000 վարկառուներ, բայց այստեղ մենք այս նախագիծը, որ հիմա քննարկում ենք փոխվարչապետերի գրասենյակի հետ, հետևյալն է, որ մենք ուզում ենք անդրադառնալ 100 000-ից 1 միլիոն դրամի միջակայքում այսպես վարկային պարտավորություններին, որոնց թիվը էլի փոքր չի, 204 000 է, եւ մենք մեր ՊՊԳ գործընկերների հետ այսպես աշխատել ենք, եւ պարզում ենք, որ ավելի քան 81%-ը չկան, այսինքն ֆորմալ զբաղված չեն, եւ այս հնարավոր նախագիծը, որը որ մենք կներկայացնենք, մի կողմից աշխատաշուկա կուղորթենք, մյուս կողմից հնարավորություն կտանք բնականաբար ֆորմալացնելու զբաղվածությունը, եւ այդ մեխանիզմը, որոշակի մեխանիզմի շուրջ քննարկումներ ունենք, որ մի կողմից ԴՀԿ-ի այդ բռնագանձման տոկոսը իջացնենք, մյուս կողմից այնպիսի ուղերձ ցղենք, որ քաղաքացին պետք է աշխատի եւ իր աշխատանքով փակի այդ պարտքը, այլ ոչ թե, եւ դա ըստ էության իր եկամտահարկի որոշակի այսպես ուղղորդման մեխանիզմով է հնարավոր իրականացնել։ Աշխատանք իրականացվում են, եւ առաջիկայում կարծում ենք կարողանանք ներկայացնել համապատասխան նախագիծ։ Այո, որովհետեւ նաեւ մարզային այցելի ընթացքում, երևանյան շրջակայությունների ընթացքում քիչ չեն են քաղաքացիները, ովքեր այդ թեմայով մոտենում են, ասում են՝ մեզ օգնեք, որպեսզի մենք դուրս գանք,
Բայց այո, մենք օգնենք, բայց օգնել չի կարող լինել այնպես, որ կառավարությունը սպես փող հաշվի, տա ասի, մենք ձեր պարտավորությունները փակում ենք եւ այդ տրամաբանությամբ այո, մենք առաջ կշարժվենք, նաեւ պարոն Մկրտչյան ամփոփելով, ուզում եմ նաեւ մենք թարմացված տեղեկություններ ստանանք, քանի որ կենսաթոշակով անկանխիկ առևտրի դեպքում իդ վճարի համակարգին միացան նոր բանկեր եւ նոր քաղաքացիներ եւ ես տեղեկացա որ օգոստոսին առաջին անգամ անկանխիկ առևտուրը կենսաթոշակառուների կողմից հատել է 5 միլիարդ դրամի սահմանը ճիշտ եմ հիշում ինչ կասեք այդ կապակցությամբ պան վարչապետ ինչ անցնելը այդ վճարին ասեմ որ ուրեմն այդ քաղաքացիների որոնք որ անհուսալի վարկառուներ են ավելի քան 50% Երևանում են եւ մնացածը տեղաբաշխված են մեր մարզերով մենք օգոստոս ամսի այդ վճարի տվյալներն արդեն ունենք եւ ըստ էության օգոստոսին նոր բանկ հայ էկոնոմ բանկ դեր միացել մեր համակարգին եւ սա արդեն իր էֆեկտը տվել է եւ 100 ուրեմն 15000 նոր քաղաքացիներ են միացել համակարգին եւ օգոստոս ամսին 15000 թե 115 Չէ, 15000 նոր քաղաքացիներ, որի արդյունքում ընդհանուր թիվը քաղաքացիներ արդեն 141000 է եւ դուք ճիշտ եք 5 միլիարդ 500 միլիոն անկանխիկի ծավալ ունենք օգոստոս ամսին եւ ավելի քան 419 միլիոն հետ վճար եւ այս 15000 քաղաքացիների նոր քաղաքացիների մուտքը համակարգ որոշակիորեն այսպես իրենց վարկագծի փոփոխությունը նկատել է այն քաղաքացիները որոնք արդեն մի քանի ամիս օգտվում են այս համակարգից իրենց միջին հետ վճարի թիվը մեծ է այս նոր մուտք գործածների միջին հետ վճարի թիվը համեմատաբար փոքր է բայց սա նշանակում է որ դինամիկան ցույց է տալիս որ աստիճանաբար վարկագծային փոփոխությունը տեղի ունենում եւ են որ մենք հիմա աշխատում ենք մյուս բանկի հետ Unibank-ն էլ կմիանա եւ միջև տարվա վերջ կարծում ենք բավականին մեծ ծածկույթ կունենանք արդեն շարունների մասով հիմա հաստատության կարող ենք արձանագրել որ կենսաթոշակառուների մոտավորապես 20% արդեն թե ավելի շատ չէ մոտ 20-25% կենսաթոշակառուների արդեն օգտվում է ծրագրից եւ միջայլոց այցերի ընթացքում այդպիսի դրվագներ են լինում երբ որ կենսաթոշակառուները իրենք ասում են չէ մենք չենք օգտվում մեզ համար դժվար է անկանխիկ առևտուր անել բայց ես նաեւ ինչքան հնարավորություն ունենում խնդրում եմ իրենց որ իրական ոչ մի դժվար բան չկա ինչ տարբերություն կանխիկ գումարես պարզում վաճառակետում թե բանկային քարտես պարզում վաճառակետում մեծ տարբերություն չկա այնպես որ շատ լավ է ուզում եմ հիշեցնել որ ըստ էության մի տարին լրացավ եւ մենք զրոյից հասել ենք համարյա զրոյից հասել ենք 5 միլիարդ դրամ անկանխիկ առևտրի կենսաթոշակառուների կողմից ինչը շատ լավ ցուցանիշ է եւ ինչքան ենք վերադարձրել մենք զրոյականից մեկնարկից մինչեւ օգոստոսը ներառյալ ունենք 43.2 միլիարդի անկանխիկի ընդհանուր ծավալ իսկ ընդհանուր վերադարձրել ենք 3.6 միլիարդ դրամ 5 միլիարդը մի ամսվա, միայն օգոստոս, մի ամսվա, այսինքն մի տարվա ընթացքում ավելի քան 100 միլիոն դոլարի, մոտ 110 եւ ավել միլիոն դոլարի անկանխիկ առևտուր են արել մեր թոշակառուները եւ ես վստահ եմ, որ այս առևտրի ինչ որ մի տոկոս, ես չգիտեմ քանի տոկոսնա, պարզապես տվերից եկելա արդեն երևացող եւ հարկող դաշտ, ինչը կառավարության եւ կենսաթոշակառուների համագործակցության շատ լավ օրինակ է։ Եթե այլ դիտարկումներ կան այս թեմայով եւ ընդհանրապես, եթե ոչ, մեր նիստի օրակարգը սպառված է, նիստը